հայրիկը ասեք, ծխելը դարձրիք հայոց հար։ Տարբերում ենք սովորությունը կախվածության վարքից, հարգելի ներս, շատ կարևոր թեմա։ Ուրեմն սովորությունը ավտոմատացված վարք է, որը ձևավորվում է կրկնվող գործողությունների միջոցով եւ չի առաջացնում պարտադրանք, որ չէ, անպայման ես այդ գործողությունը պետք է անեմ, եթե չանեմ, վատ եմ։ Այս սենց բան չկա։ Իսկ ինչ է իրենից ներկայացնում կախվածության վարքը։ Կախվածություն վատ սովորություններից, ծխախոտ, ալկոհոլ, թմրանյութեր, խաղեր եւ այլն եւ այլն։ Մարդկանց պարտադրողական վարք, այսինքն ես դա պետք է անեմ կամ ես դա պետք է ունենամ, առանց դրա իմ տրամադրությունը վատ կլինի եւ իմ կյանքը չի լինի լավը։ Պարտադրողականության գործոն։ Երկրորդ, վերահսկողության կորուստ, ժամ, մարդը չի հասկանում, ինքը նստում է խաղալու ու չի կարողանում վերահսկել ժամանակը, այսինքն ինքը գիտեր, որ իրա վրա դրել էր մի ժամ, բայց չի կարողանում, մնում է այնտեղ 5 ժամ։ Ծխախոտ, ինքը որոշել է, որ պետք է ծխի մեկ տուփ, բայց չի կարողանում, մեկ էլ օրվա վերջում նայում է, եւ որ շատ կարևոր ու ցավալի կետ, բացասական հետևանքների անտեսում։ Կախված, հայրիկը ասեք, ծխելը դարձրիք ալկոհոլը։ Դե լավ, հա, ինչ ալի, ասաղ էլ խմում են։ Դե ոչ, առողջությունս էլ չեմ կորցնի, չեմ կորցնի, մի ասեք, ուղղակի մի ասեք, չլսեմ, որ հանկարծ չմտածեմ, որ կարող վատ բան լինի։ Ահա, այսքանը, սիրելիներս, իսկ ձերը ո՞րն էր։